Ավարտել է իր աշխատանքը Թուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի գագաթաժողովը, ինչպես սպասվում էր, Ադրբեջանն ու Թուրքիան կրկին փորձեցին օգտագործել այդ ֆորումը գործընկերներին հակահայկական արշավի մասնակից դարձնելու համար։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, նախ այս հարթակում ինչ կարևոր որոշումներ են կայացվել։ Ուրեմն այս գագաթաժողովը նախատեսված էր անցկացնել Ղազախստանի Թուրքեստան քաղաքում, սակայն COVID-ի պատճառով այն կայացավ տեսակոնֆերանսի ձևաչափով, եւ գագաթաժողովին մասնակցել են Ադրբեջանի, Թուրքիայի, Ղազախստանի, Ղրղստանի եւ Ուզբեկստանի ղեկավարները, այսինքն Թուրքմենիստանի նախագահը կրկինչի մասնակցել, փոխարենը մասնակցել են Հունգարիայի դիվանագետները, իհեսնեմ Հունգարիան այդ կազմակերպությունում դիտորդի կարգավիճակ ունի, հունգարացիները ընդհանուր արմատներ ունեն պարզվում է թուրքերի հետ։ Նախագահում էր Ղազախստանի նախկին նախագահ Նազարբայևը, բայց ակնհայտ է նաև հրապարակումներից է նկատվում, որ առաջին ջութակի դերը, այսպես ասած, ստանձնել էր ինչպես միշտ Թուրքիայի նախագահ Էրդողանը։ Եվ կարևորագույն որոշումը, որը կայացվել է, կրկին Էրդողանի նախաձեռնությամբ է արվել, նա հայտարարել է, որ ժամանակն է բարձրացնել այդ խորհրդի, թուրքալեզու պետությունների խորհրդի կարգավիճակը և վերաձևավորել այն և դարձնել միջազգային կազմակերպություն։ Հավանաբար այն նաև կվերանվանվի և այսուհետ կկոչվի թուրքալեզու պետությունների կազմակերպություն։ Մտադիր են հայտ ներկայացնել պաշտոնական ՄԱԿ, որը կգրանցի այն որպես միջազգային կազմակերպություն, բայց դրա համար անհրաժեշտ կլինի նախ որոշակի կանոնադրական փոփոխություններ կատարել, ինչը հավանաբար կկատարվի հաջորդ գագաթաժողովում, որը կկայանա Աշնանը, Անկարայում։ Եվ այդ գագաթաժողովում նաև Ադրբեջանը կփոխանցի նախագահությունը Թուրքիային և կզեկուցի այս վերջին տարվա ընթացքում իր կատարած աշխատանքի մասին։ Մյուս կարևոր որոշումներից են այն, որ կայացվել է որոշում թուրքական ներդրումային ֆոնդ ստեղծելու մասին և թուրքական զարգացման բանկ ստեղծելու մասին։ Ղազախստանի նախագահ Տոկայևը նաև առաջարկել է միասնական տնտեսական գոտի ստեղծել և միասնական այբուբեն լատինատառ։ Տնտեսական գոտու մասին արժի խոսել ավելի մանրամասն, քանի որ դա լուրջ խնդիրներ և հարցեր է առաջացնում, մասնավորապես թուրքալեզու պետություններից երկուսը, նաև Եվրասիական տնտեսական միության և ՄԱԿՍ-ային գոտու անդամներ են, ինչը նշանակում է, որ նրանք չեն կարող այլ տնտեսական դաշինքների և այսպես տիրույթներում մասնակից լինել։ Ուստի չեմ կարծում, որ այս գաղափարը լուրջ հեռանկար կարող է ունենալ։ Տոկաևի նախաձեռնություններից նաև եւս մեկը կարևոր հետաքրքիր էր, նա հայտարարել էր, որ թուրքալեզու պետությունների գլխավոր նպատակը պետք է լինի, մեջբերում եմ, թուրքական քաղաքակրթության մոդեռնիզացիան, թուրքական աշխարհը պետք է դառնա մոլորակի կարևորագույն տնտեսական, մշակութային եւ հումանիտար կենտրոններից մեկը։ Դժվարանում եմ հասկանալ, թե թուրքական քաղաքակրթություն ասելով ինչ նկատի ունեն։ Արդյոմ, եթե առաջին ջութակի դերում Էրդողանն էր, կարծում եմ շոշափվել է նաև Թուրանի միասնական բանակ գաղափարը։ Դեռևս անցած ամռանը տեղեկություններ կային, որ մոտակա այդ գագաթաժողովին այդ հարցը պետք է քննարկվի, կային տեղեկություններ, որոնք մամուլ էին թափանցել, որ գագաթաժողովը պետք է կայանար դեռ հոկտեմբերի 29-ին, և այդ օրակարգում պետք է լիներ նաև այդ թուրանական բանակի գաղափարը, սակայն Ղարաբաղյան պատերազմի պատճառով գագաթաժողովը հետաձգվեց։ Թուրքական Թուրքիե թերթի տեղեկություններով, որը հաստատել է նաև քաղաքագետ Կաան Սարի Այդանը, նախատեսվում էր քննարկել ռազմաքաղաքական դաշինքի պես ինչ-որ միավորում ստեղծելու գաղափար, և այն պետք է ձևավորվեր արդեն եղած կազմակերպության հիմքի վրա։ Այդ կազմակերպությունը ձևավորվել էր դեռ 2013 թվականին և կոչվում էր ռազմական կարգավիճակի իրավապահ մարմինների ընկերակցություն։ Սակայն եթե հավատանք պաշտոնական պրես ռելիզներին, այս գագաթաժողովում այդ հարցը ընդհանրապես չի էլ քննարկվել։ Հավանաբար Ղարաբաղյան պատերազմը ազդել է ոչ միայն գագաթաժողովի ժամկետների, այլ նաև օրակարգի վրա։
Միգուցե դեր է խաղացել նաև Մոսկվայից հասած ազդակները, առայն որ Մոսկվայում ահա այդպիսի միավորումը կընկալեն որպես մարտահրավեր հենց Ռուսաստանին ուղված, համենայն դեպս այդպես կարելի էր հասկանալ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի մեկնաբանություններից, ինչևէ որևէ տեղեկություն այն մասին, որ այդ հարցը քննարկվել է, չի եղել։ Բայց հաստատ չի ազդել Էրդողանև Ալիևի հակահայկական քարոշչություն առաջ տանելու այդ մղումների վրա։ Իհարկե, նախ Էրդողանը հայտարարել է, որ պատրաստվում է այցելել Արցախ և Շուշիում մասնակցել ինչ-որ արարողությանը, կոնկրետ ասել է, որ կմեկնի Արցախ Ռամադանից անմիջապես հետո, հավանաբար մայիսի կեսերին։ Նաև կոչ է արել բոլոր թուրքալեզու պետություններին աջակցել Ադրբեջանին Ղարաբաղյան հարցում և նաև խոստաց կոչ է արել աջակցել նաև Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետությանը աջակցելու հարցում, այսպիսով փորձելով ներգրավել թուրքալեզու պետություններին այդ հակաեվրոպական այս ավանտյուրային։ Ալիևը էլ ավելի սադրիչ կեցվածք էր ձեռք բերել, հայտարարել էր, որ հայերը ավելի քան 60 մսկիթ են ոչնչացրել Արցախում իբր, իսկ գլխավորը նա կրկին տարածքային պահանջ է ներկայացրել Հայաստանին, այս անգամ խոսելով Սյունիքի ադրբեջանական հող լինելու մասին և հայտարարել է, որ Սյունիկը յուրահատուկ սեպ է, որը խրվել է թուրքալեզու պետությունների հենց կենտրոնում և Ադրբեջանի ջանքերի արդյունքում այդ սեպը պետք է վերացվի և ողջ թուրքական աշխարհը պետք է միավորվի հենց Զանգեզուրի տարածքում։